Ben Hamet Ekbanoviç'im. Մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, երևի ես չէի ուզում ելույթ ունենալ, բայց ստիպված եմ ելույթ ունենալ, հիմա փորձեմ ասել. Պարոն Մանուկյան, բնության դեմ չի կարելի դիմել, դուք ճիշտ եք. Եվ Նեյնի Մանուկը պետք է ոչ մի անգամ Նեյնիմով զբաղված չլինի. Չգիտես ինչի ժամանակակրական առումով հիշողության կորուստ եք ունենում, որ ասում եք. 2001 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, լինելով իշխող կուսակցություն և լինելով կառավարությունը, ընդունեց պատմական որոշում էներգետիկ նպատակով Սևանա լճի ջրի բաստողումը արգելել 1996 թվականին, համբերեք կասեմ, էլի մի վրազեք, տարեկան բաց էր թողում 1.5 մետրի հավասարազոր ջուր. Եթե ձեր հիշողությունը ձեզ չի դավաճանում էներգետիկ նպատակով, 1.5 մետր խորանարդ, 1.5 մետր բարձրության ջուրը, դա անման մոտրապես 2 միլիարդ խորանարդ մետր. Հիմա տետես Նեյնիմը որտեղ է։ Լավ եք անում, էլի Պարոն Բակրատյան, ես կխնդրեմ իմ ժամանակը տարեք, հարգելի պատգամավորներ, խնդրում եմ չխանգարեք երեկ։ Ես չեմ ասում, դե ինչի համար է բաստողված, պարզապես ցանկացած գաղափար կարելի է թույլ տվեք ավարտեմ, ձեր շատ ու շատ էի լսում էի, և ձեր կարծիքի նկատմամբ ունեի շատ խորն ագնացանք, հիմա բարի եղեք, հիմա իմ կարծիքի նկատմամբ ունենաք, կընդունեք, դե չեմ գտնում, դա ուրիշ հարց է։ Դրա համար եմ ասում, ցանկացած գաղափար կարելի է սևացնել ինչ ձևի ուզում եք, հանկարծ տարակ հեշիշ գիտեմ բնության դեմ պայքարողներին ճատակով։ Ունեմ բնությունը պահանջում է ռեսուրսի բանական օգտագործում, բնության բաղկացուցիչ մասկանից մեկ նաև մարդն է։ Հարց, 70 միլիոն խորանարդ մետր է կազմում մեր կողքի Արմավիրի գյուղի ոռոգելի տարածքներն է, որի բացասական սալդոն, որտեղ եք ջուրը տալու, հերիքը բարախաղով զբաղվենք, որ մի ջրամբարից եք տալու, ասում եք գիտական որոշումներ, դրա համար բերված է քաղաքական որոշման դաշտ, այսինքն քաղաքական բարձր ամբիոնից են որոշում բնապահպանական խնդիրը, սա է քաղաքական պատասխանատվությունը սրա, ոչ թե հենց ինձ սիրուն խոսքերով խոսելը։ Հիմա այդ գյուղացիկին ջուրը որտեղից ենք տալու, խոսում ենք արդագաղթից, հիմա էլ ասում ենք ջուր չտանք, հիմա եկեք հաշվենք նաև գործնեության արդյունքը, ձեր խոնար ծառայի ժամանակը հատվածում ավելացել մոտավորապես ոչ ավել ոչ պակաս 3 մետր, ամենացածր մագարտակը եղել է Սևանը 2001 թվականի դեկտեմբերի 31-ին, եւ որ եղել է 1896 ու 32, եւ այդ միջոցառումների ծրագիրը պահանջում էր պետությունից ոչ ավել ոչ պակաս 350 միլիոն դոլարի ներդրում, զրո ներդրումով միջոցառումների իրականացման ծրագրի շրջանակներում Սևանը լցվել 4 մետրից ավել ջուր, և այսօրվա 1 սանտիմետրը, որը հավասար է 13.5 միլիոն խորանարդ մետրի, մի հաշվեք, քանի միլիոն խորանարդ մետր ջուր է եկել, և որ Արփա Սևանի տարողականությունը ձեզ ջրամբարի գնալու, առավելագույն քանակությունը, որ հաշվում է 300 միլիոն խորանարդ մետր ջուր, նստած են այդ մարդիկ, որոնք գիտեն, 220 միլիոնից ավել չեն տվել, սրա մասին է գնում խոսակցությունը։ Ես որ մեկ հարցել ասեմ ձեզ, ջրամատակարման համակարգին ամբողջ ջրային ռեսուրսը, ռեսուրսավճարը բացի Սևանից 0 է, իսկ մեր բնությունը արդադրում է մոտավորապես 6-8 միլիոնից մինչև 7 միլիարդ խորանարդ մետր ջուր, ուզում ենք ջրանվար բարակին, դրանք պահենք, ես ինչ մի անգամից մեզ սկսի կասկածել ադրբեջանաբնակ այդ բաների քաղաքական, այս բաների հետ համագործակցության և վերանդրա միջև, ես ինչ մի անգամից դուրս եկավ, սենց էլի մի անգամից ձերքի հետ, էլ մի անգամից գնդակարության հոդվածներ դրեք անընդհատ, ես ինչ տասվավ, է խոսում ենք, էլ ես խոսելով ոչ հետ, անդրլեզում ոնց ուզում ատես պտտվում է, ես ասեմ ելու չէի ուզում ունենայի, իրականում երբ որ թվեր են խեղաթյուրվում, այս սրան մասին է ինձ սկսում անհանգստացնելը, հիմա այդ գյուղացուն ինչ պետք է տանք, բարի խոսքերից թե խորհուրդներ, ամպագորգող ելույթներ, ուզում եք առաջարկեք գնանք այդ ջուրը հանձնաժողովը ստուգենք ստեղ պատգամավորներով, կողմ եմ, ամեն մի խորնարդ մետր, ուզում եք որպիսի խորքային հրերի, խորքային ջրերով, որոնք որ ապահովում են ձգնաբուծության համար վերջին ժամանակահատվածում արգել են, դնենք օրենքով կարգավորենք, կողմնակից եմ, ես առաջինը մեկն եմ ես հայտարարել, որ ովքեր որ զբաղվում են ձգնաբուծությամբ, նրանց մոտ ջրաքանակը ապահովում է ուղիղ թթվազնային պահանջարկի հետ կապված, խոսում ենք, պետք է իմանանք հարցերությունը, չխոսենք սիրուն ճանաչման համար,
Եկեք ասում եմ, տանենք այդ թույլտվությունը, վերցնենք, տանք, որ դա էկոնոմիկայի նախարարությունն հետ է միասին տասի, գիտես կա թթվազնային պահանջարկը ապահովող բան կազմված դիր հետը, որպեսզի դու ջրականաց չավելես, որ ձուկ ավել պահես։ Բայց դա դրա հետ կապ չունի։ Դա ուրիշ հարց է, որովհետև արմավիր է գնալու։ Իսկ նա Արայյան դաշտավայրում է գնում, որ հենց միանգամից լսում է այնտեղ, որ անխնային օգտագործում։ Համամիտը դրա համար ինչ արեցինք, գինը բարձրացրեցինք, եկեք արժենենք օրենքով։ Ես դրանն եմ կողմնակից։ Եկեք դնենք դրա հետ կապված խիստ չափանիշներ դնենք։ Ամենախիստ չափանիշները երկու ձեռքով ձերդ համամիտ լինեն։ Բայց խոսել, որ այսօրվա դրությամբ ազգաբնակչությանը, հա, խոսեցիք գիտականորեն, հիդրոմետը համարում եք գիտական, հիմնարկտե չեք համարում գիտրոմետը։ Հիդրոմետը տալիս է։ Իմ ձերքը կտրեք։ Ուրիշնակողանը ուրիշի ձերքը կտրեք, բայց հիմա իմ գյուգասին ի՞նչ մեղավոր է այնտեղ։ Ինչ որ մեկի ապա շնորհության պատճառով սխալ են եղել, ապա շնորհին պատժենք։ Ամբողջ երկու հիմնական ու մեր գյուղատնտեսական մտերք ապահովող համախառն ներքին արդյունքի վրա ազդեցություն ունեցող այս լուրջ խոսակցությունները, այդ ռայոնները, փաստորեն այդ կները, այդ տարածները դուրս են մնում ջրամատակարման համակարգից։ Հիմա ինչ ուզում եք խոսենք։ Կարելի է շատ սիրուն երևալ, ասել Հայաման Սևանին ձերտակպետ չի, ձերտակպետ չի, 1.5 մետր չթողեիք ամեն տարի։ Այդ շատ խոսացողների մեջներն էլ կան այդ մետր կես փաստողները։ Եվ համալի ծրագրի շրջանակներում եմ ես ասում ձեզի։ Այս տարվա Սևանում նույն ջրառը, որ ջուրը ինքը լսվում, ինքը Սևանը տարեկան իր ամբողջ 28 գետերից լսող ջրաքանակությունը ընդհանուր կազմում է 1.388 միլիոն քառակուսի մետր կարգի ջուր։ Գնացեք նայեք ինչքան է լցված։ Խոսքը վերաբերում է 1934 սանտիմետրի վրա է գտնվում այսօր, այդ նիշը։ Ասում եք 5 սանտիմետր կամ 10 սանտիմետր։ Այո, Սևանի էկոլոգիական հավասարակշռությունը դա համաշխարհային բանկի կողմից նշված եւ առավելագույն բարձրություն, ինչի մասին որ խոսում ենք, որ պետք է լինի, դա 1903 մետրն է։ Հա, իմիջիալոց այս շատ վատ կառավարությունների 2000 թվականի Հայաստանի Հանրապետական Գուսակցության կառավարության գալու ընթացքում եղած իր արդյունքներում Սևանը վերել հասել 1960 թվականի մակարդակին։ Շատ վատն է նա։ Որ 60 թվականին ինչքան ջուր կա, հիմա այդքան ջուր կա։ Իսկ եմ ուզի շատ լավնա, որ մի տարվա մեջ ու չտրեց ամենավադրը, տարի մետր կես իշտում էինք, հերիք այլի։ Թվերով խոսեմ, թվերով եք խոսում, ինչի, թվերով եք խոսում։ Պատրաստեմ ցանկացած այդ քանի ժամ ուզում եք քննարկեմ։ Դրա համար է բերած ամենաբարձր քաղաքական ամբիոնում և քաղաքական որոշման խնդիր են դնում։ Կա հակակշիռներ։ Եվ դրա հետ կապված, այն ինչը որ առաջարկում են, ուստի պետք է այստեղ առաջնորդվել։ Առավելագույն նորից եմ կրկնում, որ ազգաբնակչությանը մենք կարողանանք առավելագույն ապահովել։ Որովհետև այդ նույն գյուղացին, որը սպասում է Սևանի ջրին, ես էլ եմ ասում, մեջտեղի ցանկացած մեխանիզմների վերահսկողության ես կողմնակից եմ, ցանկացած 1 մետր ավելի հետ կապած կողմնակից եմ։ Իմիջիալոց ասեմ, գիտեք որ ռեսուրսների մեջ միայն Սևանի ջուրն է, որ գին արժի։ Այսինքն միայն պետական բյուջեի վճռումը վճարում է Սևանի ջրի հետ կապված։ Եվ որևէ մեկ հիդրոտեխնիկական կառույց ջրի ոռական ոռոգման համակարգին ջուր տալու համար որևէ մեկ կոպեկ ինք իրավունք չունի գանձելու։ Եվ այն հոսանքը, որ արդադրում է, որպես դուք եք մասնակցում, պարոն Մանուկյան, իշքան գիտեմ գազի հանձնաժողով, իրենք գնում են գազի սագագնից սկսած ցանկացած հիդրոտեխնիկական կառույց արդարած էլեկտրոէներգիան առաջնահերթ ամենաերժանին է ներառում մեջը։ Ես չգիտեմ այնտեղ ինչա տեղի ունենում, պատրաստ եմ ձեզ հետ քննարկելու, պատրաստ եմ միասնական աջակցելու գնանք նայենք թե ինչքան է ստացում այդ 10 միլիոնները, թե 20 միլիոն են ստացում, դա պետք է որպես ամենաեժան սակագին ներառված լինի, բայց խնդիրը այստեղ սրա մեջ չի կայանում, խոսքը վերաբերում մեր գյուղացիական տնտեսություններին այսօրվա դրությամբ ջուր ստանալու քարակությամբ։ Ասում եմ, հիդրոմետը հայտարարում է, բացական սալդոն այս տարվա ջրամբարների կարող եմ ձեզ թվել, ազատան 70 միլիոնի փոխարեն 39 միլիոն է, ապարան 90 միլիոնի փոխարեն 20 միլիոն է։ Ուրիան 530 միլիոնի փոխարեն 270 միլիոն է։ Հրազդանը 50% ջուրը կատարում, Արաքսը 50% է գնում։ Հիմա ինչ ասենք, ասենք ժողովուրդ ջան, ջուր չկա, հելեք գնացեք դեպի այլ երկիր, ասենք բարդագաղտ, ես ինչ եմ մտածում,
Այնպես որ շնորհակալություն։